Բարի երեկո, մեծարգո պարոնդես բան, տիկնայք և պարոնայք, պատիվ ունեմ ձեզ բոլորիդ ողջունելու Նավավար ձկնալի ըմպելարանում. Good evening, ladies and gentlemen, Your Excellency, Mr. Ambassador. I am honored to welcome you here in Navavara restaurant this evening. Ես կփորձեմ լինել հնարավորինս կարճ և լուրջ, սակայն երկուսն էլ ինձ մոտ այդքան էլ լավ չի ստացվում. I will try to be as short and as serious as possible, but for me it's hard to combine those both. Քանի որ մեր գործունեությունը ընդգրկված չէ այս գրքում, ես ինքս պետք է ներկայացնեմ մեզ. As our work is not included in the book, therefore I have to introduce myself. Սրանից մեկ տարի առաջ Արամ Հարությունյանը, այնտեղ կարող եք նրան տեսնել, ողջույն Արամ։ Եվ ես այս նույն շենքի երկրորդ հարկում հիմնեցինք Ժամպոլ էքզիստենցիալ սրճարանը։ 1 year ago, me, in cooperation with Aram Harutunyan, in this building on the second floor established Jean-Paul Existential Restaurant. Վերջինիս անվանումը իրականում յուրահատուկ գտնվելու մոլուցք չէր, այլ փիլիսոփայության և գրականության մի ճյուղ է, որը ըստ մեզ շատ պակասում է այսօրվա Հայաստանին։ The choice of the name of it is not just an addiction for us, but it's a choice of a certain branch of philosophy and literature, which we thought is very important in Armenia to have. Կարծում եմ բոլորդ գիտեք, որ ամեն լավ բան աշխարհում հայերից է գալիս։ I think you all know that every good thing in the world starts from the Armenians. Բայց ես այդքան էլ համաձայն չեմ, որ ամեն լավ բան իրականում գալիս է հայերից, սակայն խոսելով էքզիստենցիալիզմի մասին, պետք է հիշեմ մի մարդու, մի հայ մարդու, որի գրական ժառանգությանը տեղյակ են բոլոր հայերը, սակայն քչերս ենք հետևում նրա տված խորհուրդներին և ուղերձներին։ But I don't totally agree with the idea that every good thing starts from the Armenians, but there is one person whose heritage is immense, but we do not talk often about his advices and his ideas. Եվ քանի որ այսօր գրքի շնորհանդեսը, ես մի փոքր գրական էքսկուրս եմ ուզում անել և գալ այս գրքին։ And as today we are having the launch of the book, I would like to talk a little about this. Եվ շատ արագ ուզում եմ ներկայացնեմ Հովհաննես Թումանյանի և իր անխելք մարդը հեքիաթը։ And I would like to introduce to you Hovannes Tumanyan and his book, Stupid Man or Not Clever Man. Այստեղ պատմությունը շատ արագ պատմում եմ մարդու մասին է, որը անբախտ է գնում է Աստծու մոտ, բախտ է խնդրում, Աստված նրան բախտ է տալիս, հետ դարձի ճանապարհին նա հանդիպում է հարուստ և գեղեցիկ աղջկա, որը ուզում է իր հետ ամուսնալ, նա մերժում է, հանդիպում է ոսկով արմատների տակ ոսկի ունեցող ծառի, որը պետք է հանի և հարստանա, կրկին մերժում է և վերջում ուտվում է գայլի կողմից։ It's a story about a man who was really unlucky, but God gave him luck, and he went to a seashore, or he went to some tree with golden roots, but then a wolf ate him. He lost all the chances that he had. Yes, he lost all the chances that he had. Խոսելով այս միշտ բախտ խնդրող և ոչինչ չանող մարդու մասին, միանգամից ի հայտ է գալիս Ժան-Պոլ Սարտրը։ When talking about people who wish for good luck but do not act and do not do anything, one person comes to our mind. It is Jean-Paul Sartre. Jean-Paul Sartre ասում էր, մարդը դա իր սեփական նախագիծն է, մարդը ինքն է պատասխանատու իր ճակատագրի համար, մարդը դատապարտված է ազատության։ He says that the man is his own project and he is responsible for his destiny. And he is committed to freedom. Եվ այստեղ խոսքը բնավ աթեիզմի մասին չէ։ And it's not about atheism. Խոսքը մարդու մասին է, արարող մարդու, ավելի շատ աղոթող, քան աշխատող, ավելի շատ Աստծուն տվող, քան խնդրող։ And it's about a person who creates rather than prays for good luck, and he gives more to God rather than asks from God. Մարդու տեսակի մասին է, ում նվիրված է այսօրվա գիրքը։
It's about the type of a person to whom this book is dedicated. Բրոդսկին մի առիթով ասել է, որ մարդիկ չեն լինում տաղանդավոր ու անտաղանդ։ Որոշ մարդիկ տարիներ շարունակ աշխատում են իրենց վրա, գիշերներ շարունակ կարդում են, վերլուծում, մտածում, չեն տրվում օտար գրքերի, եւ մի օր տաղանդ ասվածը նրանց հյուր է գալիս։ There is a good saying Brodsky said about. He said that there are no talented and people with no talent. People are usually working on themselves, like staying all night long, reading and researching, Analyzing. And after all that, one day the talent just comes. Առանց աշխատանքի համառության սիրո մարդը չի կարող հաջողակ, տաղանդավոր եւ երջանիկ լինել։ Without love, commitment, and hard work, one cannot be successful and achieve his goals. Այս գիրքը մեր ժամանակների հերոսների մասին է։ This book is about the heroes of our contemporary heroes. Ճիշտ մարդու տեսակի մեր հայ նոր պատմության արդյունաբերողների մասին է։ About the right type of a man, about new Armenian industrial people. Որոնց այսօր մեծ պատիվ ունենք հյուրընկալելու Նավավար ձկնալի ըմպելարանում։ Whom we are very honored to meet at Navavara restaurant this evening. Իրականում ոչ դա շատ դժվար է թարգմանել, բայց ոչ ռեստորանում, ոչ փաբում, ոչ lounge bar-ում։ In fact, it's very difficult to translate. It's not a restaurant, it's not a pub, it's not a lounge bar. Այստեղը երազանք էր, երազանք եկած այն պահից եւ վերջին հայկական դրոշը իջացվեց Կիլիկյան բերդերից։ It was a dream right after the last flag of Armenia was turned down from the Kilikias castles. Երբ Լամբրոնը, Կորիկոսը, Հռոմկլան, Սիսը ունեցան այլ տերեր։ When Lambron, Korikos, Hռոմկլան, Sis, the castles in the kingdom of Cilicia obtained new owners. Yeah. Եվ էգզիստենցիալ սրճարանի հաջողությունը, որը որ մի շատ լավ անձնակազմի, ամենօրյա աշխատանքի եւ էգզիստենցիալ մտածելակերպի արդյունք էր։ And good work done by this existential restaurant is mainly because of the hard work and mentality of people working here. Եվ այդ հաջողությունը պարտադրեց մեզ իրականացնելու մեր երազանքը։ And this success made us continue our work. Եվ ինչքան էլ որ անհավանական լինի լեռներով շրջապատված երկրում ունենալ ձկնալի ըմպելարան, որտեղ մատուցվում են բացառապես հայկական ձկնատեսակներ, and even though it is very difficult in a place surrounded by mountains to have such a restaurant where you can serve good fresh fish combined with wine. Մենք այսօր այնտեղ ենք, որտեղ որ կանք։ Today we are where we are. Եվ ըմպելարան բառը, որը կարդացել էի Արագյուլերի Գումկապուի ձկնորսներին նվիրված պատումում, արդեն Երևանում է։ And the word ըմպելարան, which is actually means drinking place, which I wrote in Aragulers, who is a famous Armenian photographer who lives in Istanbul, in his books. Right now, this word is in Yerevan. Եվ մենք բոլորս այստեղ ենք, ու լույս աշխարհ ենք ուղարկում մի գիրք, որը շատ համարձակ նախագիծ է, շատ համարձակ մարդկանց մասին։ And we are all here and we send to the world a book which is a very courageous project. Հայաստանում անկախացման տարիներին շատ քիչ կլիներ գտնել տառաճանաչ մարդու, որը ծանոթ չէ Դանիել Դեֆոյի Ռոբինզոն Կրուզո պատումին։ During the first year of independence in Armenia, it would be very hard to find a person who didn't know a famous story of Daniel Defoe, Robinson Crusoe. Գային քչերը, ցավոք նրանք էլ դարձան հայ առաջին արդյունաբերողները, եւ մի փոքր այդ բառը բացասական իմաստ ստացավ։
However, there were few who didn't know this about this story, and they became the first industrialists in Armenia. And this industrialist word had little negative meaning. Ցավոք սրտի հայ մարդը ընկճվեց, ուսյալ հայ մարդը, բայց այսօր մենք տեսնում ենք ուրիշ պատկեր։ Unfortunately, the educated Armenian man felt bad after it, but today we see a different picture. Ես շատ ուզում եմ, որ այս գիրքը չդառնա ուղղակի փոշի հավաքելու տեղ եւ հաշվետվություն։ I do not want this book to become one day a place just to collect dust. Ես շատ ուզում եմ, որ այս գիրքը որպես բացառիկ օրինակ հասնի բոլոր այն մարդկանց, որոնք բողոքում են բախտից, ճակատագրից, երկրից։ I want this book to reach the people who complain about the country, about their luck, and about the situation here. Հասնի, եթե հնարավոր է Ռոբինզոնի ու անխելք մարդու պատումների հետ միասին։ Հասնի։ And to reach where Robinson was and the stupid man was. Եվ մենք շատ շուտով տեսնենք նոր արտադրողների, նոր ստեղծողների եւ նոր կերտողների, որոնք կգան Նավավար ձկնալի ըմպելարան, կպատմեն իրենց խենթ գաղափարների մասին, որոնք պսակվել են հաջողությամբ։ And I hope to see in coming future people who will start their own business, producers, industrialists, who will be here and tell their stories of success. Եվ այժմ պատիվ ունեմ տախտակամած հրավիրելու Հայաստանի Հանրապետությունում Շվեյցարիայի արտակարգ եւ լիազոր դեսպան պարոն Լուկաս Գասերին։ And now I'm honored to welcome Mr. Ambassador here. Thank you. Thank you. Good evening, dear friends, ladies and gentlemen, and welcome to the presentation of this beautiful book, Stories and Faces of Entrepreneurs of the South Caucasus. You know that Swiss development aid has already a tradition of more than 25 years here in Armenia, and this book is one of our most recent fruits of our cooperation, which we have done with our dear partners here in Armenia. Բարերեկո տիկնայք եւ պարոնայք, ես այստեղ պատիվ ունեմ ներկայացնելու մի գիրք, որը ներկայացնում է Հարավային կովկասի ձեռնարկատերերի դեմքերը եւ նրանց հաջողության պատմությունները։ Ինչպես գիտեք, Շվեյցարիայի համագործակցության կազմակերպությունը ավելի քան 25 տարի է գործում է Հայաստանում եւ այս գիրքը մեր համագործակից ընկերների աշխատանքի վերջին արդյունքն է։ The book is an impressive portrayal of 12 personalities, of 12 persons from the South Caucasus, 4 from each country, Armenia, Azerbaijan and Georgia. Այս գիրքը պատմում է 12 տարբեր մարդկանց մասին, որոնք հաջողություն են ունեցել եւ սերում են 3 տարբեր երկրներից՝ Հայաստանից, Վրաստանից եւ Ադրբեջանից։ These are very courageous persons. They decided at a certain stage in their lives to take their fate into their own hands and not to depend on whatever the state or foreign aid or cooperation, for example. Սրանք շատ խիզախ մարդիկ են, որոնք իրենց կյանքի մի փուլում չեն վախեցել եւ որոշել են իրենց ճակատագիրը վերցնել իրենց ձեռքերը, այլ ոչ թե հույսը դնեն հաջողակ պատահականության, արտաքին օգնության կամ ինչ-որ հանգամանքների վրա։ And I want to pronounce this word courageous again, because it's courageous not only here in Armenia to be an entrepreneur, to decide to be an entrepreneur, but also in Switzerland, also in the United States, in country where you think that the possibilities are limited. But this involves always a lot of risk and a lot of personal decision and a lot of personal courage. Եվ ես ուզում եմ, որ դուք մեկ անգամ եւս լսեք խիզախ եւ քաջ բառը, ինչու, որովհետեւ բիզնես սկսելը, հիմնադրելը ոչ միայն դժվար է Հայաստանում, այլ նաեւ Շվեյցարիայում եւ նույնիսկ Միացյալ Նահանգներում, թեպետ շատերը կարող են մտածել, որ այնտեղ հնարավորությունները անսահմանափակ են։ Բիզնես սկսելը պահանջում է իսկականից քաջություն եւ խիզախություն։ As of 2012, the number of small and medium enterprises in Armenia exceeded already 70,000, which is a 25% increase since 2010. So in only 2 years, it has increased by 25,000.
So the 25%, sorry. These are small businesses. These are not huge businesses. These are businesses which involve a lot of risk. We don't know whether they will exist in 5 years or not. 2012 թվականի դրությամբ Հայաստանում գոյություն ուներ 70,000 փոքր եւ միջին ձեռնարկություններ, ինչը 2010 թվականի համեմատ 25%-ի աճ էր նշանակում։ Սա խոսում է նրա մասին, որ Հայաստանում զարգանում է փոքր եւ միջին բիզնեսը, ինչը խոսում է նրա մասին, որ դրանց տերը շատ մեծահարուստ մարդիկ չեն ու այդ մարդկանցից մեծ ռիսկ է պահանջվում սկսելու նման աշխատանք եւ մենք ոչ մեկ վստահ չենք թե 5 տարուց նրանց բիզնեսը ինչ ճակատագիր կունենա։ By presenting this book, I would also like very personally to appeal to the local authorities, here to the government in Armenia, to take small and medium enterprises very seriously. Եվ այս գիրքը ներկայացնելով հանդերձ կուզենամ խոսքս հաղել նաև մեր Հայաստանի կառավարությանը, որպեսզի ավելի մեծ ուշադրություն դարձնեն փոքր եւ միջին բիզնեսի զարգացմանը։ In Switzerland we have learned over the years, over the centuries, to take these small and medium enterprises very seriously. They consist nowadays 60% of our economy. You always think of the banks, of big giants like Nestlé, like the pharmaceuticals, Roche and Novartis, but they consist only a small part of our economy if we compare with the contribution of small and medium enterprises in Switzerland. Շվեյցարիայում մենք հասկացել ենք փոքր եւ միջին ձեռնարկությունների կարևորությունը եւ կառավարությունը մեծ ուշադրություն է դարձնում նրանց զարգացմանը։ Այնինչ հաճախ մենք մտածում ենք հսկա կազմակերպությունների մասին, ինչպիսին է Nestlé-ն կամ հայտնի շվեյցարական դեղագործական կազմակերպությունները, սակայն մեր երկրի 60%-ը տնտեսության կազմում են փոքր եւ միջին ձեռնարկությունները։ I've been now living for 2 years and working for 2 years in Armenia, wonderful country, and I've learned one thing about their people, about Armenia's people. Within every Armenian, inside every Armenian, there is an artist, there is a politician, and there is an entrepreneur. Արդեն 2 տարի ինչ ես աշխատում եմ եւ ապրում եմ Հայաստանում եւ այդ ընթացքում ես հասկացել եմ մի բան հայ ժողովրդի մասին։ Յուրաքանչյուր հայ մարդու մեջ թաքնված է դերասան, մշակույթի մարդ, քաղաքական գործիչ եւ բիզնեսմեն։ So I think Armenia has everything to prosper in the future. Just take it into your own hands. And we want to give a small contribution to this reality, to show this, to give an illustration to this by portraying 4 courageous persons, and some of them are with us here tonight. I want to welcome them very much. 4 courageous persons from Armenia who are portrayed in this book. Thank you very much for coming tonight. We really appreciate your presence and your devotedness to the cause of Armenian business. Thank you very much. Եվ ես վստահ եմ, որ հայ ժողովուրդը ունի բոլոր նախադրյալները հետագայում հաջողակ լինելու համար եւ այդ նպատակով է, որ մենք մեր գրքում ներառել ենք 4 հայերի, որոնք հաջողություն են ունեցել եւ փորձում ենք այս գիրքը հրատարակելու միջոցով ցույց տալ հանրությանը, որ հաջողության հասնել հնարավոր է։ Ուղղակի պետք է վերցնեք ձեր ճակատագիրը ձեր սեփական ձեռքերի մեջ։ Շնորհակալություն։ Մի վախեցեք, այլ այդքան երկար չեմ խոսելու, ընդամենը մի 600 գիր կցիտեմ։ Don't be afraid, I'm not going to talk as much as I did. It will be just about 600 pages of book citations. Իրականում ուզում եմ ասեմ, որ մենք ունենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից հիասքանչ գինիներ եւ կանապեներ, որոնք ես եւ Արամ Հարությունյանն ենք սարքել։ I would just like to remind you that we have excellent wines from the Republic of Karabakh, and we have canapés that are made by me and Aram. Փոքր բիզնես է, խոհարար չունենք։ It's a small business, we do not have a cook here. Իսկ իրականում եկա այստեղ, որպեսզի այս հիասքանչ գրքի հեղինակին հրավիրեմ տախտակամած գրող Աննա Դավթյան։ But
Good evening, everyone. Ինչպես արդեն ներկայացրեցին, ես Աննադավթյանն եմ, գրող, թարգմանիչ։ As already mentioned, I am Anna Davtyan, a writer and artist. Ինձ ներկայացրեցին որպես գրքի հեղինակ, ես գրքի հեղինակ եմ միայն հայերեն էսսեների մասով։ I was introduced as the writer of the book, but I'm simply the writer of the Armenian essays of the book. Երբ որ առաջարկությունը ստացա մասնակցելու այս պրոյեկտին, այս պրոյեկտը բացի գրելուց ներառում էր նաև լուսանկարչի հետ այցելել ձեռներեցներին, խոսել նրանց հետ, հասկանալ նրանց արածը, տեսնել նրանց կյանքը եւ հետո գրել նրանց մասին։ When I was first offered to take part in the project, we started to not only go and interview the entrepreneurs, but also take photos of their work, of their daily routine. Մտածեցի, արդյոք պետք է մասնակցեմ այդ նախագծին, թե ոչ, որովհետև գրողը միշտ ուզում է լինի անկախ, չլինի որևէ շրջանակի մեջ, չլինի ինչ-որ պրոյեկտի մաս, որպեսզի կարողանա գրել իր ուզածը։ I hesitated whether I should take part in the project or not, because as a writer you always want to be independent and do not want to be have limits and have circles. Բայց քանի որ իմ հայրը եւ հորեղբայրները նույնպես բիզնեսմեն էին, այսինքն ձեռներեցներ էին, հաստատելու համար պարոն դեսպանի խոսքը, իրենք արտադրում էին, եթե դուք հիշում եք, սովետական լվացքի մեքենաները օկա եւ ռիգա, արտադրում էին դրանց, ես նույնիսկ անունները կարող եմ ասել այդ մասերի, ակտիվատոր, շլանգ, եւ ինքս մասնակցել եմ այդ ամբողջ process-ին եւ շատ սիրել եմ միշտ։ But I decided to take part in the project because my father and my uncle were entrepreneurs themselves as well, and they used to produce parts for former Soviet washing machines. Ուզում եի տեսնել ինչ են անում հիմա ձեռներեցները հիմա։ And I wanted to figure out what the contemporary entrepreneurs worked on. Մի երկու բառով ուղղակի ուզում եմ պատմել ձեռներեցների մասին, քանի որ առաջին ելույթ ունեցողը հիմնական խոսեց գրքի մասին, ընդհանրապես ձեռներեցության մասին, ես ուզում եմ իմ անձնական հանդիպման մասին պատմել ձեռներեցների մասին։ I would like to tell you a couple of words from my meetings with the entrepreneurs, because people before me, they talked about entrepreneurship and how the book was launched. Ուրեմն սեդան այստեղ նստած շատ համեզ ժպտում է, ես կարծում եմ այսօրվա երեկոն ավելի շատ իրենց է վերաբերվում եւ շատ կուզենամ, որ իրանք լինեն առաջին պլանում, որովհետև օրինակ Վրաստանում նույնպես մասնակցել եմ եւ չկային ձեռներեցները, հիմա Սեդան Ղլչյան, ինքը ոչ միայն ձեռներեց է, օրինակ այդ օրը, որ մենք իրենք նկարում ենք, ինքը կլիպ էր նկարում։ So I would like to introduce you Seda Ghulchan, who is one of the entrepreneurs included in the book. She is a very modest person, and I have to tell you that apart from entrepreneurship, when I first met her, she was filming a video clip for a song. Ու այստեղ է նաև Հարմիկ Մանասերյանը, իր կնոջ Տիկին Արտեմիսի հետ, ով զբաղվում է շարժիչների վերանորոգմամբ։ And we have here also Harmik Minasaria with his wife Artemis, and he's involved in, he deals with engines repairing them. Ցավոք այսօր չեն եկել Արագած Բուլունցը, ով անասնապահ էր Գորիսի Տեղգյուղում, եւ անասնաբուժ, ով օգնել էր անասնապահության մեծ թափին Տեղգյուղում, եւ Սեյրան Արաքելյանը Սիսյանի բռնակոտ գյուղից, ով
պանդրագործ էր։ Unfortunately, Aragats Ulons, who is from the Mars of Greece and veterinarian by his profession, is not here. He had a very big contribution in his region in the development of cattle, and also we are missing Seydan Arakeda, who was a cheese producer in the region of Sicily. Դա մնացածը կկարդակ գրքում ես փորձել եմ իսկապես ներկայացնել պատմությունները եւ դեմքերը մեր ձեռներեցների։ Հուսով եմ կհավանեք, այսքանը, շնորհակալ եմ։ The rest you can find in the book, the stories about our entrepreneurs. I hope you like them. Thank you. Շնորհակալություն։ Thank you. Ես մեկ անգամ ասեմ, շատ լավ գինի է։ Once again, I have to tell you the wine is really good. Եվ կարող եք մոտենալ բարին, այնտեղ ունենք հայկական խոտաբույսերից եւ մի քանի մեղրի տեսակներից ստացված սառթեյ եւ հայկական ոչ ալկոհոլային մոխիտո։ You can also enjoy at our bar tea, which is made of Armenian herbs and honey. Եվ այժմ պատիվ ունեմ տախտակամած հրավիրելու ձեռնարկատեր գրքի հերոս Սեդաղլչյանին։ Հաշվում եմ, ծափահարություններով։ Շնորհակալություն ձեզ այն ամենի համար, ինչ որ անում եք, որը կներկայացնեք։ And now I would like to present you Sedagh, who is one of the heroes of our book. Բարև ձեզ։ Good evening. Ես չգիտեմ ճիշտ ասած ինչ ներկայացնեմ ինձ, իմ բիզնեսը, թե Հայաստանում համասարակ բիզնեսի վիճակը։ I don't know where to start from. Introduce myself or talk about my business or just the situation of business in Armenia. Ուզում եմ ասել, որ այն պրոյեկտը ինչ որ արվեց այս գրքի հետ կապված։ I want to tell you that the project connected with this book. Իմ համար, անձամբ իմ համար, ինքը ինչ-որ նորմալ կյանքի ունի նման մի բան էր, որովհետև ես շատ ինչ-որ ակտիվ եմ անընդհատ կյանքում, շատ ակտիվ եմ անընդհատ ինտերվյուների եւ այլ բաների մեջ եմ եղել։ It was some kind of routine action for me because I'm always active and I try to do various things in my life. Բայց այդ ամենը կապված եղել իմ անձնական գործունեության հետ, որը կապված չէր բիզնեսի հետ, ու զարմանալի էր իմ համար, որ բիզնեսի հետ կապված ինչ-որ պրոյեկտ կա, որը փորձում են ինչ-որ ձև թեկուզ ներկայացնել Հայաստանում եղած փոքր ու միջին բիզնեսի վիճակը։ And I was really amazed when I learned that there are people who are interested to illustrate the real situation of small and medium businesses in Armenia. Շատ կան դժվարություններ, բարդություններ մեր հատկապես փոքր միջին ձեռնարկատերերի համար, ինձ թվում է բոլորն էլ կհաստատեն, բայց այս պահին չեմ ուզում դրանցից ոչ մեկի մասին խոսել, ուղղակի ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ թե միջազգային կազմակերպություններ, թե տեղում ինչ-որ կազմակերպություններ կան, որոնք փորձում են իրանց հնարավորության չափով ինչ-որ ձև աջակցել փոքր միջին բիզնեսի զարգացմանը Հայաստանում։ I think everyone who is here knows very well how the situation is in Armenia with small and medium enterprises. However, I do not want to focus on these issues now, but rather I would like to thank the local and international companies, organizations who support and with their contribution supported the development of small and medium businesses in Armenia. Եվ ուզում եմ ասել, որ ինձ շատ հաճելի էր աշխատել Աննայի եւ Միլայի հետ, ում հետ անցկացրի 2 օր, կարծես, բայց մի տեսակ շատ ավելի շատ բան ստացա այդ 2 օրվա ընթացքում, ու փոխադարձ նոր գաղափարներ ծնվեցին հենց այդ նույն այդ զրույցների այդ օրերի ընթացքում։ Շնորհակալություն։ And I would like to thank Anna and Mila with whom I worked during this project, and I would like to say that during our conversations, new ideas were born, and
we got really close and I didn't feel like we know each other for 2 days only. Շնորհակալություն, եթե հետաքրքիր է, ասեմ, որ մենք զբաղվում ենք կարի արտադրությամբ, արտադրում ենք հագուստ, հիմնական սպորտային ոճի հագուստներ, շնորհակալություն։ And to finish my talk, I would like to say that if you are interested, we work in the field of textile production and we sew cotton, clothes from cotton, mainly sport costumes. Thank you. Thank you. Շատ կարճ եմ խոսել։ Մենք ունենք եւս մեկ հերոս, Արմիկ Մանասարյանը, որը որ կիսվի իր փորձառության հետ։ Խնդրեմ։ We have another hero, Armik Manasaryan, who will share now with his experience. Please. Բարև ձեզ, Արմիկ Մանասարյանն եմ, սպյուրքահայ եմ, մոտ 6 տարի է, որ Հայաստանում եմ բնակվում և իմ համար Հայաստան վերադառնալ ստեղ աշխատելը մի մեծ բախտ է և ուրախություն։ Good evening everyone, I am Armik Manasaryan, I'm an Armenian from diaspora. I am really lucky to have the opportunity to be back in Armenia and I feel really happy. Ստեղծել եմ մի հատ փոքր արհեստանոց, որը շարժիչների հղկման մասին է։ Մեքենաների շարժիչները գալիս է մեր մոտ, մենք տաշում ենք և վերանորոգում ենք այդ մասերը։ Հիմա I have established my own garage where we work with the engines and try to fix problems with engines. Եվ գրքի մեջ հաջողությունների մասին է գրված, բայց հաջողությունները տարբեր են։ Ես երբեք գոհել չեմ ելել, այսինքն բավարար չեմ ելել։ Այդ ինչ-որ գրքի մեջ է գրված հաջողություն։ If you read the book, you will see that it's about success stories. However, I never felt satisfied, fully satisfied, and I didn't think I reached my maximum. Են էլ կարող է շուկայի փոքրության պատճառով։ But that may be because of our small market. Բայց դա ինձ չի հոգնեցնում, որ But it doesn't tire me. Եվ հույս ունեմ, որ ապագայում կարողանանք դուրսի շուկաների հետ արտադրության մեջ։ And I hope that in future we can start cooperating with the foreign markets. Եվ լինի այդ հաջողությունը, որ ես սպասում։ And I hope to achieve the success in which I believe. Իմ ստեղ ներկա գտնվելու պատճառներից մեկը Լուկասն է, պարոն Լուկաս Լոշորն է, որ ինքն է ինձ ծանոթացրեց։ One of the reasons that I'm here is because of Mr. Lucas Lushar, who introduced me to this book. Մենք իրանից շնորհակալություն հայտնում և Աննայից գրքի I would like to thank Lucas and also Anna for writing this book for us. And I want to thank everyone. Thank you. Արգելի հյուրեր, իսկ այժմ տախտակամածը պատիվ ունեմ հանձնելու մի խմբի, որը կրկին ստեղծել է ինքն իրեն։ Dear guests, I have the opportunity to present you a group which have created themselves. Ումարվեստը երկարատև տաժանակիր աշխատանքի, մեծ երևակայության և խորը փիլիսոփայության արդյունք է։ Whose art is the product of deep, hard work, deep philosophy, and high enthusiasm. Ընտրում եմ ողջունեք Միքայել Ոսկանյանը և իր ընկերները
4-ով։ Please welcome Mikhail Moskanyan and his friends.